Օկտեմբերի 5 2024 թվական։ Ճիշտ ասած, ստեսանյութը նկարանում եմ նրա համար, որ մուշմուլաներից, նոր աշխարհներից կամ լոկվատներից մեկը ծաղկել է, մասնավորապես խոսքը գնում է միակ ինքնափոշոտվող Vista White sort-ի մասին։ Հեսա տեսեք, ինքը այս տարի տնկվել է դրսում և արդեն իսկ ծաղկել է, հեսա ծաղիկը։ Հատկանշանական է, որ մյուս սորտը, իտալական սորտը, Palermo սորտը, ու համենդպես իտալացիք այդպես են կոչում, դեր ծաղիկների նշաններ չի տալիս, երկուստել ընդ որում պատվաստված սորտեր են։ Palermo սորտը մոտավորապես այս տարի աճել է 1 մետր վարձությամբ, Vista White-ը մի փոքր ավելի դանդաղ է աճում, նաև խոստովանեմ, որ ես այն տեղափոխել եմ այլ վայրից, քանի որ պոպոկը իրավերա վատ էր ազդում, այսպես ասաց Սեմերկատուն, այսպես տեղափոխել եմ ստեղ և նա արդենից ծաղկել է, տեղափոխել եմ այնստեղ, որտև Palermo սորտին շատ դուր է գալիս այս վայրը և նա շատ արագ, ուղղակի շատ արագ աճում է, ու ստեղ էլ մեր մոտ մոտավորապես տրոպիկական անկյուն է, մասնավորապես այստեղ աճվում են մի քանի տեսակ դրսից բերած յուկաներ, այդ ընդ որում պտղատու յուկաներ, որոնց պտուղները ուտում են, աճում է Arbutus unedon, զիմնիչն է երևը, որը անցած տարի շատ լավ անցկացրել է ձմեռը և նույնիսկ չթափել տերևները, էլի տեղափոխել եմ մոտավորապես մեկ ամիս առաջ այստեղ, որովհետև նրա թեպետ ինքը չի թափել տերևները, շատ լավ տարել է ձմեռը, ձմեռը եղել է մոտավորապես այս տարի ամենացուրտ էր -12, սակայն ամեն դեպքում աճը շատ դանդաղ էր, տեղափոխեցի ավելի արևոտ տեղ, գուցե աճը խթանվի այսպես ասած դրանով, Arbutus unedo, զիմնանիչն է ձերևը, և ստեղ երկու տեսակի բանանա աճում, Musa sicciensis Red Tiger և Musa velutina, որը երկուս տեղ շատ ստա դիմացկուն սորտեր են, միայն մեկն է նրանցից տալիս ուտելու բանաններ, կարմիր մանր բանաններ, այդ Musa velutina-ն է, մի խոսքով այստեղ մի մոտ այսպես ասած տրոպիկական անկյուն է, մի հատ ցույց տամ ծաղկած մուշմուլան, ծաղիկները, բնականաբար ծաղկելը, պտուղներ հասնելը կախված է միմիայն եղանակից, թե ինչպիսի եղանակ կլինի, թե շատ տաք ձմեռ լինի այս տարի, գուցե և բերքը պահվի, բնականաբար հույսը շատ քիչ է, որովհետև կարծում եմ նույնիսկ -6-7 պայմաններում կարճատև նա բերքը չի պահելու, բայց դե տեսնենք էլի, տեսնենք ինչ է ստացվում։